Կայտար պապարացիի կամ ժիր բլոգերի դերի մեջ է մտել այսօր Փաշինյանը։ Բոլոր նախկին ղեկավարները նայում են ձեզ ու ասում են, ինչ սենց էլ կարելի էր։ Քրիստինե Վարդանյանը տարակուսած է, անձի երկվությամբ է տառապում Փաշինյանը։ Ես լուրջ կարծում եմ Նիկոլ Փաշինյանը հայկական Բիլի Միլի գնա։ Այն որ անձի երկվություն ունի, 24 հատ առանձին անձ ունի։ Այնքան է ինքը իրան հակասել, այնքան է ինքը իրան հակադարձել, սենց հակառակում համոզել, չգիտես որ Նիկոլ Փաշինյանին բանանես պատասխանես։ Պատասխանես այն Նիկոլ Փաշինյանի, որ ասում էր Արցախ Հայաստանա թե վերջ, թե որ ասում է Արցախ Ադրբեջանա ու վերջ։ Գեղամ Մանուկյանն էլ ուզում է հասկանալ, որ Փաշինյանն էր անկեղծ, որը 1 տարի առաջ ասում էր, թե հայկական սպառազինության ցուցադրումը կվնասի խաղաղության օրակարգին, թե այսօրվա Փաշինյանը, որը որոշել է նախընտրական շրջանում մայիսի 28-ին զենքերը հրապարակ հանել։ Էդ ինչ փոխվեց։ 2 ամիս առաջ լրագրողներին նստած են վերևը, գաղտնիության դոստուպով տանում էին, ցուցադրում էին այդ սպառազինության տեսակները, դեռ անուններն էլ փոխած, որ թշնամին հանգարտ չիմանա։ Ինչը փոխվեց։ 2025-ի նոյեմբերին հայտարարում եք, որ այո, միգուցե լավ լինի ռազմական շքերթ, բայց դա շեղում է մեր խաղաղության օրակարգից։ Հիմա խաղաղության օրակարգ չկա, որ այդ ցուցահանդես ասեմ, յարմրկա ասեմ, շքերթ ասեմ, թե ինչ ասեմ, որ իրականացվելու է։ Թե կա նախընտրական մթնոլորտ ու դրա համար կարելի է SP հարցում շեղում արձանագրել։ Ընտրություններից առաջ այնքան է շեղվել Փաշինյանը, որ որոշել է անդիմությանը մեղադրել իր թիմակիցներին միլիարդների պարգևավճարներ բաժանելու սեփական որոշման համար։ Ասենք ոնց կարելի է գալ ստեղ ձեր տված պարգևավճարների հրամանը միլիարդավոր դրամների, ասել ընդդիմությանը մեղադրել դրա մեջ։ Ասում մեզ մեղադրում են, որ իրանց պարգևավճար են տալիս, մի տվեք, բա հեղափոխական տղերք ու աղջիկներ եք, հետո պարզվեց հեղափոխական տղերքն ու աղջիկները առանց պարգևավճարի ու էկոպադավատների չեն կարող աշխատեն, այ քեզ հեղափոխական տղերք ու աղջիկներ։ Վարդանյանի բնութագրմամբ հեղափոխական տղերքն ու աղջիկները ընտրության են գնում, որպեսզի ընտրվելու դեպքում շարունակեն կատարել թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները։ ՔՊ-ին ձայն տալով քաղաքացին այո է ասելու Ալիևի կամքով փոխվող սահմանադրությանը, ասում է падգամավորը։ Այսինքն այս մարդիկ, բացի հանցավոր լինելուց, ձեզ բոլորին դարձնում են հանցակից։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ միջև հիմա խաբել են, ձեզ իսկապես չեն ասել այն, ինչի համար իրենք գալիս են իշխանության, քվե են խնդրում եւ հավակնում են ձեզ ղեկավարել։ Ձեզ ասել են, այսինքն մի բան, արել են 180 աստիճան հակառակը, բայց այս մեկը տարբեր է։ Էլ չեն թաքցնում։ Արդեն բաց ուղիղ են ձեզ ասում։ Մարիա Կարապետյանը ասում է, որ այս ընտրությունները Ալիևի սահմանադրությանը այո կամ ոչ ասելու ընտրություններ են։ Ալեն Սիմոնյանը ասում է, որ մեր երաշխավորը Ադրբեջանն է ու չի հասկանում տեղ ընդհանրապես ինչ խնդիր կա։ Փաշինյանի խոստումներին չի հավատում նաև նրա նախկին թիմակից Հովիկ Աղազարյանը։ Հորինում էր, բայց այնքան անկեղծ էր հորինում։ Ըստ Աղազարյանի Փաշինյանը անկեղծորեն հորինում է, թե ուզում է բոլորի համար արդարադատություն ստեղծել մեր երկրում։ Իրապես այնքան անկեղծ է ամեն ինչը ասում, որ չես կարող անկեղծությանը կասկածել։ Բայց երբ որ մի պահ մտածում ես, որ նույն վարչապետը ընդամենը տարի ու կես առաջ հորդորեց Վարչապետի դատական խորհրդի նախագահին, որպեսզի հրաժարական տա, արդեն մտածում ես այդ ամեն ինչի անկեղծության մասին։ Աղազարյանը պայթեցնում է նաև Փաշինյանի տնտեսական փուչիկը։ Եթե իշխանությունը պնդում է, թե 7,2% տնտեսական աճ է եղել, ինչու է ՀՆ հարկեր հարաբերակցությունը այդքան փոքր։ Նշանակում է տնտեսական աճը բանը, իր մեջ բան չի կրում, այսպես կոչված փուչիկն է, եւ հետեւաբար ինքը չի կարա գնահատել որպես լուրջ արդյունք։ Միլիոնավոր դոլարներ են մսխվել նախորդ տարիներին, ասում է Հայաստան խմբակցության падգամավոր Արման Ղազարյանը։ Անիֆի գործն է հիշեցնում, ոչ մեկը չի պատժվել, մինչդեռ հպարտ հարկատուի փողերը ջուրն են ընկել։ Խոստացել են պետություն մասնավոր գործընկերության համակարգի արդյունավետության բարձրացում, ամբողջապես տապալված է։ Կարնե Մանգասարյան, Նորար Շարբաթյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։